Պաշտպանության նախարարությունը պարզաբան մտարածել զորամասերի եւ նախարարության այլ գույքի վաճառքի մասին։ ՊՆ հաղորդագրության համաձայն վաճառքի է հանվել այն գույքը, որ վաղուց չի օգտագործվում, հակառակը ծախսեր է պահանջում սպասարկման համար։ Ռուսաստանի ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմամբ զբաղվող ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության աշխատանքը վերսկսելու պատրաստակամության վերաբերյալ ազդակներ չեն հղել։ Զախարովայի խոսքով Վաշինգտոնն ու Փարիզը փաստացի կաթված արեն արել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահաների աշխատանքը, հրաժարվելով ռուսական մասնակցությամբ համագործակցությունից։ Ռուսաստանը պատժամիջոցների իր ցուցակում 29 ամերիկացու է ներառել, որոնց թվում են պաշտոնյաներ, գործարարներ, փորձագետներ, լրագրողներ։ Ցուցակում են հայտնվել Միացյալ Նահանգների փոխնախագահ Կամալա Հարիսը, Facebook-ի ղեկավար Մարկ Ցուկերբերգը եւ ուրիշներ։ Գերմանիան պատրաստում է մինչև այս տարվա ավարտն աստիճանաբար դադարեցնել ռուսական նավթի ներկրումները, այս մասին հայտարարել է արտգործնախարար Աննա-Լենա Բերբոքը։ Համաշխարհային բանկի նախագահ Դևիդ Մելպասը հայտարարել է, որ կառույցը մարտական գործողություններից Ուկրաինային հասցված վնասը գնահատել է $60 միլիարդ։ Համաշխարհային բանկը Կիևի հետ փաստաթուղթը ստորագրել Ուկրաինային 88.5 միլիոն եվրոյի չափով դրամաշնոր տալու շուրջ։ Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը խորհրդարանում հայտնել է, որ 2021 թվականին կոռուպցիոն բնույթի անձագործություններ կատարելու համար քրեական հետապնդում է իրականացվել 1698 անձի նկատմամբ, նրանցից մոտ 600-ը պաշտոնատար անձինք են։ Հայաստանի կառավարության պահոստային ֆոնդից 124 միլիոն դրամ է նախատեսվում հատկացնել ազգային անվտանգության ծառայության պետական պահպանության ծառայությանը վերջինիս բնականոն գործունեությունն ապահովելու նպատակով։ Ֆակտոր TV-ն ավելի վաղ տեղեկացրել էր, որ շրջանառվում է նախագիծ, որով նախատեսվում է ՊՊՑ-ն առանձնացնել ազգային անվտանգության ծառայությունից և դարձնել վարչապետին ենթակա առանձին մարմին։ Գյումրիի Մուշ երկու թաղամասում գտնվող համակաղակային աղբանոցի փոխարեն շուտով կանաչապատ տարածք կլինի, այս մասին ֆակտորային միաձուլվում տեղեկացրել է Գյումրու կոմունալ ծառայության ղեկավար Արման Շաբոյանը։ Աղբանոցը կծածկեն հողով, կտնկեն հացենիներ, վայրի ծիրանենիներ և խնձորենիներ։